feelings like I've never had you. Again in my heart, feelings for my life, I'll feel it. I wish I'd never met you, Գարիվ անայն ջան։ Գարիվ, մենք շնորհավորում եմ թող երջանիկ լինել։ Շնորհակալ եմ։ Ոնց ես։ Լավ։ Հայկից ինչ-որ բան կա լուր։ Չէ, ոչինչ չկա, ոստիկանները դեռ ոչինչ չգիտեն, ոչինչ բան չկա։ Իսկ ոմդկով ինչ-որ բան չի անցնում։ Չի Աշոտ, ոչինչ չի անցնում։ Էդգարը ուր է, չի գալու։ Էդգարը երևի ուշանում է։ Լավ, ես գնամ նստեմ, դու հյուրերով զբաղվիր։ Անահիտ, ինչ տարաձայնություններ որ եղել է մեր մեջ, մի խոսքով շնորհակալ եմ, որ եկար։ Բարև քերի, բարև ման։ Բարև Էդգար ջան։ Շնորհավորում եմ։ Ես էլ մամային հարցնում էի, թե ուր ես։ Հա դե մի քիչ ուշացա։ Դե գիտեք, կանայք մինչև տանից դուրս են գալիս 8 տարի տևում է։ Էդ հաստա։ Հայ դեպ, ծանոթացեք Սյուզինա, Սյուզի մամասա, քերիսա։ Շատ ուրախ եմ։ Էդգարը սիրուն ընկերուհի ունի, չէ՞ Անահիտ։ Շնորհավորում եմ, Էդգար։ Լավ, մենք գնանք այնտեղ, ոնց որ ծանոթներիս եմ տեսնում։ Էդգար, սպասիր։ Բարևակալ եմ։ Բարև Հայկ ջան, բարև, բարև։ Եկեք, եկեք։ Մամ, հետո կխոսենք, հա՞, հիմա հարմար չի, հետո կխոսենք։ Բայց ծանոթ է ես աղջկա դեմքը, որտեղ եմ տեսել։ Աշխին ջան, իմ ասած դենա, որ Սոնայի համար սենց պիտի որ ավելի լավ լինի։ Մինչ հիմա Սոնան ուրիշի տանն էր ապրում։ Սրանց հետո իր տանը կապրի, իր ընտրած տղայի հետ։ Արշակը ճիշտ ասում։ Ճիշտն է նա, որ ես իմ աղջկա կողքին չէ, ճիշտն է նա, որ Սոնաս իր հարսանեկին մենակ է, իսկ ամենամեծ ճիշտն է նա, որ ես աշխարհի ամենավատ մայրն է։ Աշխին, ես այսքան խոսում եմ, ասում եմ, բացատրում եմ, դու էլի քոնն ես շարունակում։ Դուք ինձ չեք հասկանում, Արշակ, ոչ դու, ոչ Շուշանը։ Աշխին ջան, քեզ մի տանջի, եթե նույնիսկ քո ասացի մեջ ճշմարտություն կա, այդ հո չի նշանակում, որ պիտի քեզ ամբողջ կյանքում տանջես։ Ես էլ կյանք չունեմ, Շուշան, ինչի սա պետք է կյանքը, որ իմ հարազատ աղջկան էլ տակում պիտի տեսնե, չի սա պետք։ Աշխեն, դու Սոնայի մարի մասին չես մտածում, պատկերացնում ես այդ երեխեն, որ քեզ ես վիճակում տեսնում է, ինչքան է տարապում, ինչքան է մխկտում։
Ախր սիրտս կտոր-կտոր ալինում, Արշակ, կտոր-կտոր ալինում։ Աշխեն, պատկերացրա, որ այս Սոնայի համար ամենալավագույն տարբերակն է։ Է, Աստված տա, Արշակ ջան, Աստված տա։ Աշխեն ջան, թե այդ խմի, սարեց։ Հիշեցի, ես աղջիկ ամուսնու հետ էր, ռեստորան ու կարծես թե ամուսինն էր, ինչ-որ բան էին տոնում, պետք է Էդգարին ամեն ինչ ասել, ամեն ինչ կպատմեմ Էդգարին, պետք է իմանանա, պետք է իմանա, թե ում հետ է հանդիպում։ Եվ ներկա գտնվողներ։ Այսօր պետականորեն օրինականացվում է Արման Վիրավյանի և Մարի Մինասյանի ամուսնությունը։ Եկեք բոլորս միասին համոզվենք, մեկ անգամ եւս արդյոք կայուն է ձեր որոշում, Արման։ Այո։ Մարի։ Այո։ Կայուն եւ հաստատուն մնացեք ձեր որոշման մեջ։ Եվ այսպիսով համաձայն Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսդրության այս պահից հայտարարում եմ ձեզ հարսումենակա։ Բայց գիտես, դեր նումեր չունի։ Ճիշտ, որտեղից ա գտել Արմանը սրան։ Հիմքը թող շատ ամուր լինի։ Ստեղ են ասել, ինձ մի նայի, բախտիս նայի, Արմանի նման տղայա ճանկը գցել։ Ձեր փոխադարձ սիրով, հարգանքով և ներումով միշտ կակնկալեք ընտանեկան համերաշխությունը, նոր եք համատեղ կյանքով գործում, նոր պարտականություններ և իրավունքներ եք ստանձնում, նոր եք գիտակցելու ձեր երկուսի կարևոր և անփոխարինելի լինելը։ Ուրեմն հիշեք, միայն կայուն ընտանիք ունենալու դեպքում կարող եք վստահ քայլել այս կյանքում։ Ձեր բոլորի աչքը թող լույս լինի, թող բախտավոր լինեն մեր նոր ապսակները, և ի նշան ձեր փոխադարձ սիրո և հարգանքի, խնդրեմ փոխանակեք ձեր ամուսնական մատանիները։ Արման, Մարի մատն է մատը, բոլորս տափահարում ենք և ասում շնորհավոր։ Շնորհավոր։ Ձեզ պետական օրինական հաստատում, ինչպես նաև առաջի օրինական համբյուր մեր բոլորի ներկայությամբ։ Շնորհավոր։ Կարող եք շնորհավորել ձեր նորապսակները։ Արշիկ ջան, շնորհավորում եմ նորից։
Ախտավոր ու երջանիկ եղեք։ Ինձ էլ շատ թորնիկներ պարգևեք։ Արման, ասա պապ ջան։ Ասում էի, չէ՞ որ անակն կալում է։ Դե ուրեմն պատրաստվեք ուղևորության։ Հարսանեկան ճամփորդություն, հա՞։ Բալի։ Լավ, շատ շատ պապ ջան, շատ։ Հա, ու մի հատ էլ անակն կալում է։ Դե պարեք։